Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Սարգսյան, արդեն որերորդ մարզն այցելում Տավուշանայինքի շարժում, ընդհանուր առմամբ բնակիչների տրամադրվածությունը շարժման մասով ինչպիսին է։ Ասեմ, որ արդեն սա մեր 4-րդ մարզն է, որ այցելում ենք, ասեմ, որ մարդկանց տրամադրությունը շատ բարձր է, դուք ինքներդ եք տեսնում, բայց զուգահեռ ասեմ, որ շատ մեծ ճնշումներ կան, օրինակ Սյունիք գնալուց առաջ, մի 20 օր առաջ վայքեցիները ինքնաբուխ մեզ դիմավորել էին վայքի եկեղեցու մոտ, դրանից հետո անհատապես ճնշումներ ա եղել, բայց դրանից անցել է 20 օր հետո տեսակելի մարդիկ եկել են, որտեղ բոլորը հասկանում են դա հայրենիքի պայքարը եւ բոլորը պատրաստ են պայքելու իրենց հայրենիքի համար։ Այստեղ մենք երբ նոր ենք եկել եւ սրբազանել նոր ժամանակ, նկատեցինք մարդկանց քաղաքացիական հագուստով, ովքեր տեսաձայնագրում էին ողջ ընթացքը մինչեւ սրբազանը կբարձրանար սրա հանդիպելու։ Ասում են, որ իրենք ուժային կառույցների ներկայացուցիչներ են, բայց քաղաքացիական հագուստով։ Դուք տեսել եք նրանց։ Առաջի օրվանից նրանք շրջում են մեր հետ, ոչ միայն այստեղ են, բոլոր տեղերում են, մեզ ուղեկցում են։ Տարբեր տեղեր մենք կանգնեցրել ենք, հարցրել ենք, ասում են, որ անվտանգության նկատառումներից են, բայց ես հստակ ասեմ, տեսաձայնագրում են մարդկանց մոտիկացնում եւ անհատապես ճնշում են մարդկանց, որպեսզի մարդիկ չգան հավաքներին, բայց ես ժողովրդի մեր ազգին ճնշել չի լինի, դա հենց այդ իրանց աշխատանքի արդյունքում ես վստահաբար կարամ ասեմ, որ հենց այդ իրանց վախերն է, որ կարելի ասել, որ շարժումը չի մարել, չի կարող մարել, որովհետեւ դա ազատագրական պայքարը, մեր հայրենիքի պայքարն է։